Ավելի քան 3 տասնամյակ Հայաստանն անվտանգության առումով կախված է եղել մեկ աղբյուրից՝ Ռուսաստանից եւ այդ երկրի հետ կապված անվտանգային կազմակերպություններից։ Իրադարձությունների բերումով, սակայն, պարզ դարձավ, որ անվտանգության ոլորտում միայն մեկ աղբյուրի վրա հենվելը պարզապես չի աշխատում։ Երևանյան երկխոսություն համաժողովի ժամանակ հայտարարել է Ազգային ժողովի փոխխոսնակ Ռուբեն Ռուբինյանը։ Այժմ ըստ նրա Հայաստանը որդեգրել է բալանսավորված եւ բալանսավորման քաղաքականություն։ Ձգտում է ավելի խորը համագործակցության Եվրամիության եւ ավելի սերտ համագործակցության Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Հնդկաստանի հետ։ Երևանի քաղաքապետարանի երկու նախկին աշխատակիցներ են ձերբակալվել հակակոռուպցիոն կոմիտեում քննվող վարույթի շրջանակում, Factor TV-ին հայտնեց կոմիտեի խոսնակ Մարինա Օհանջանյանը։ Վարույթն իրականացնող մարմնից սակայն չեն մանրամասնում, թե ովքեր են ձերբակալվածները։ Տեղեկացնում են միայն, որ վարույթը վերաբերում է կաշառք տալուն եւ ստանալուն։ Մեր տեղեկություններով գործողություններն իրականացվել են քաղաքաշինության վարչությունում։ Պարտադիր զինվորական ծառայությունից, ինչպես նաև վարժական հավաքներից խուսափողների թիվն ավելացել է։ Արդարադատության փոխնախարար Գևորգ Քոչարյանը խորհրդարանում թվեր է ներկայացրել։ Եթե 2023 թվականին զինծառայությունից ու վարժական հավաքներից խուսափելու դեպքերով նախաձեռնվել է շուրջ 1500 քրեական վարույթ, ապա 2024-ին շուրջ 1800։ Կառավարությունն առաջարկում է խստացնել քրեական օրենսգրքով նախատեսված պատժաչափերը, մասնավորապես զինծառայությունից խուսափելու համար նախատեսված 2-ից 5 տարի ազատազրկման ժամկետը դարձնել 3-ից 6 տարի։ Հավաքներից խուսափելու դեպքում գործող առավելագույն 20-ապատիկ տուգանքը դարձնել 30-ապատիկ, իսկ ազատազրկման ժամկետը 2-ից դարձնել 1-ից 3 տարի։ Քաղաքաշինության կոմիտեի նախկին նախագահ Վահագն Վերմիշյանից որևէ գույք չի բռնագանձվի եւ չի պետականացվի։ Նրա փաստաբան Ալեքսանդր Կոչուբաևը հայտնել է, որ դատախազությունը հրաժարվել է Վահագն Վերմիշյանի դեմ ներկայացված ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հայցից։ Դատախազությունը պահանջում էր Վերմիշյանից եւ նրան փոխկապակցված անձանցից հօգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել 4 անշարժ գույք Երևանում եւ Լոռու մարզում, իսկ անհնարինության դեպքում դրանց միջին շուկայական արժեքը, ինչպես նաեւ 46 միլիոն 70 հազար դրամ։ Պակիստանի վարչապետ Շահբազ Շարիֆը ժամանել է գրավյալ Արցախ։ Նա վաղը Բերձորի շրջանում Ադրբեջանի եւ Թուրքիայի նախագահներ Իլհամ Ալիևի եւ Ռեջեփ Թայիպ Էրդողանի հետ մասնակցելու է Լաչինի օդանավակայանը շահագործման հանձնելու արարողությանը։ Ադրբեջանի վարչապետ Ալի Ասադովն օդանավակայանին միջազգային օդանավակայանի կարգավիճակ է տվել։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը շահագրգռված է ռուս-ուկրաինական բանակցությունների շարունակմամբ, ասել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը թուրք գործընկեր Հական Ֆիդանի հետ համատեղ մամուլի ասուլիսում։ Նա նաև նշել է, տեսնում է Մոսկվայի եւ Կիևի միջև նորացված բանակցային գործընթացը խաթարելու Բրյուսելի փորձերը։